Ուրնայում է սկրված այսպես, դիտարկվող տեղամաս։ Այս զգուշացման նշաններին Տավուշի մարզում կհանդիպես հաճախակի։ Շատերի համար այն զգուշացում է, շատերի համար էլ ընդամենը ապրելու կերպ։ Դիտարկվող տեղամասի ձայն կողմ երևացողը ոսկեպառն է։ Սահման ապահող ոսկեպարի մշակույթի տանը բազմաթիվ միջոցառումներ են տեղի ունենում, բայց այն, որ մշակույթի տանը լեպ-լեցուն դահլիճում տեղի ունենար Սուրբ Պատարագ, ապրելու կերպի և հոգևոր արժեքների պահպանման գերագույն գնահատականը կարելի է համարել։ Աստծո նախախնամությունը կար այս ամենի մեջ, որի մասին մի փոքր ուշ կանդրադառնանք։ Ոսկեպառի մշակույթի տանը տեղի ունեցավ Սուրբ Պատարագ, Պատարագը մատուցեց Տավուշի թեմի առաջնորդ Բագրատ եպիսկոպոս Գալստանյան։ Պատարագին մասնակցում էին ոսկեպառ համայնքի գրեթե բոլոր բնակիչները, մեծից փոքր, ինչպես նաև ուխտավորներ տարբեր մարզերից և քաղաքներից։ Այսօր մեծ տպավորությամբ եմ ես հեռանում, որ առաջին անգամ, որ մտա մշակույթի կենտրոն, մոմերը վառած, խաչը տրված, ինձ թվաց, թե եկեղեցում եմ գտնվում, ու հոգիս փառավորվեց, ուրախացա, որ մեր սահմանամերձ գյուղին հիշել են, ցանկացել են գալ, օգնել մեզ հավատալ Քրիստոսի, քրիստոնյակ։ Մենք մեղավոր չենք, որ միջև հիմա աթեիստներ ենք մնացել։ Ունենա Սուրբ եկեղեցի և աղոտ քնչեցնել մշակույթի տանը, սա այն գոյության ձևն է, ինչով կարողացել են ապրել ու արարել ոսկեպարծինները։ Իմ գիտակցական կյանքում, այսպես ասեմ, կրում եմ մեր սահմանի բոլոր դժվարությունները, կարելի ասել ես ամեն օր եմ աղոթել բոլոր զինորների համար, մեր բոլոր սահմանամերձ գյուղերի համար, մեր ժողովրդի համար, որպեսի լինի խաղաղություն, ոչ միայն Հայաստանում, այլ ամբողջ աշխարում։ Իսկ հիմա Աստծո նախախնամության մասին։ Ոսկեպառի մշակույթի տունը կառուցվել է գյուղի ամենահին եկեղեցու հիմքի վրա։ Գյուղացիները պատմում են, որ այստեղ է եղել գյուղի հին եկեղեցին։ Այս ակումբի մշակույթի տեղը առաջ եղել է եկեղեցի, հին եկեղեցի է եղել, և ինչպես ոնց որ համընկավ էս ամենը, Սուրբ տեղ և Սուրբ օր և Սուրբ Պատարագ։ Ոսկեպառի մշակույթի տանը տեղի ունեցած պատարակը շարունակվեց սահմանին գտնվող ոսկեպառի Սուրբ Աստվածածին եկեղեցում, որտեղ կատարվեց հոգեհանգստի արարողություն։ Այս Սուրբ շալարերով շրջապատված 7-րդ դարի պատմամշակութային այս հրաշալի կոթողում երբեք պատարակ չէր հնչել։ Տավուշի թեմի առաջնորդ Բագրատ եպիսկոպոս Գալստանյանը կատարեց հոգեհանգստի կարգ հայ-ադրբեջանական հակամարտությունների ժամանակ զոհված հայորդիների հիշատակի։ Ուրախ եմ, որ հենց այսօր է տեղի ունենում, դա Սուրբ Թադեոսի և Սուրբ Սանդուղքի տոնի օրը, և մաղթենք, որ այդ խաղաղության զգացումը միշտ մնա մեր սահմաններին, այս գյուղում և այլուր, և նաև մեր ժողովուրդը կարողանա իր ստեղծագործ աշխատանքին լցվել, կարողանա ստեղծել անվնաս և անվտանգ կերպով, և նաև իր հոգևոր կյանքի մեջ անընդհատ աճ և զարգացում ունենա։ Հայ-ադրբեջանական դիրքերից ընդամենը 300 մետր հեռավորության վրա գտնվող ոսկեպառի Սուրբ Աստվածածին եկեղեցին շրջապատված է փշալարերով։ Հավատի և հույսի խոսուն վկան է այս եկեղեցին։ Այս եկեղեցուց ադրբեջանցիները մարտեր են վարել, քաջ գիտակցելով, որ հայը երբեք եկեղեցուն չի վնասելու։ Իր տեսակով պարզ, հարդարանքներից գրեթե զուրկ այս կառույցը բնորոշ է 5-6-րդ դարերի ճարտարապետությանը։ Սուրբ Աստվածածին եկեղեցու վիմագրական տեղեկություններ չեն պահպանվել։ Այն թվագրվում է 6-7-րդ դարերին և դասվում մաստարայատիպ հուշարձանների շարքը։ Եկեղեցու մոտիկ է դիրքերին, վտանգավոր է, այդ պատճառով պատարակը մատուցվեց մշակույթի տանը ոսկեպարի, վերջում փոքր թվականակով իջել ենք այստեղ մեր վերջնական աղոթքը անելու, որի համար շնորհակալություն եմ հայտնում Սրբազանին, մեր թեմ գալուց հետո մեր մեջ, մեր եկեղեցու հանդեպ շատ բան է փոխվել, լցվել ենք հավատով, հույսով, և ինչպես առաջնորդին է հարիր, իր հետևից ստանում է մեզ։
Այո, Տավուշի թեմի առաջնորդ Բագրատ եպիսկոպոս Գալստանյանի առաջնորդությամբ մարզի գրեթե բոլոր եկեղեցիներում գործող թե խոնարհված հնչում է եպիսկոպոսական պատարակ. Հավատի եւ հույսի մոմեր կարող ես վառել ամենուր, եւ կապ չունի շինությունը, եթե այդ հույսի լույսը արդեն հոգում է վառված։